Բարի ողջույն, սիրելի հայրենակիցներ, հույսով եմ, որ լավ եք ու պիտի լավ լինեք, քանզի ինչպես հասկացաք իմ տրամադրությունից, բարձր, ես ձեզ ունեմ մի շատ կարևոր և ուրախալի լուր, բայց մինչ լուրին անդրադառնալ, ես ուզում եմ իմ խորին շնորհակալությունը հայտնել բոլոր մեր 100 հազարավոր հետևորդներին, ովքեր դիտեցին տեսանյութը, կիսվեցին կարծիքներով և հպարտ եմ, որ կարողացանք գոնե մարդկանց սրտերին և հոգիներին մի փոքր հույս ու հավատ ներշնչել։ Հիմա տեսեք, մեր տեսանյութը դիտել են մոտավորապես 300 000 քաղաքացի և նրանցից 30 000-ը ուղղակի համակարծիք լինելով կիսվել տարածվել են մյուս ուրեմն ազգապնակչությանը։ Սա ի՞նչ է նշանակում։ Սա նշանակում է, որ բազմահազարանոց ուրեմն ժողովուրդ համամիտ է եղել մեր հետ։ Ճիշտ է, կային նաև ցուր կարծիքներ, բայց կարծում եմ ժամանակը կգա և այդ ամեն ինչը մենք կտեսնենք մեր սեփական աչքերով։ Այն ինչ որ մենք ասում էինք, հավլիցի, նորից եմ կրկնում, դա չի նշանակում, որ պետք է մարդը այդ պահից սկսած, ուրեմն դուրս գա փողոց, խոչընդոտի արտակարգ դրությունը, հա, և ասենք նաև ինքն իրեն զրկի այդ սովորական, ասենք առօրյա հիգենայի կանոնները պահպանելու։ Հիգենայի կանոնները պետք է պահպանենք մինչև մեր կյանքի վերջ։ Իսկ հիմա իմ խոստացած լավ լուրի մասին եմ ուզում խոսել, սիրելի հայրենակիցներ, ուրեմն ապրիլի 15-ին ես կապ հաստատեցի Միացյալ Նահանգներում մի շատ կարևոր բարձր դիրք ունեցող անձնավորության հետ։ Մենք ունեցանք մեկ ժամանոց հեռախոսային զրույց, շատ ինֆորմացիաներ մեզ տրամադրեցին, ես ուզում եմ մեկ-երկուսը ձեզ սիրով տրամադրել, քանզի սա բոլորիս ուրախություն է պարգևելու։ Ապրիլի 14-ին Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը հանձնարարում է ուրեմն այցելել բոլոր բուժ հաստատություններ Միացյալ Նահանգներին և ստուգել, թե քանի հոգի վարակվածներ, մահացած դեպքեր և ասենք, չգիտեմ, բուժված դեպքեր, որպեսզի կատարեն արձանագրություն։ Եվ պարզվում է, որ հիվանդանոցներում ոչ մի հոգի չի մահացել, ուրեմն, կորոնավիրուսից։ Տեսանյութը մենք ձեզ հետո կտրամադրենք, դուք անպայման կտեսնեք դրա մասին։ Եվ երկրորդը, բացահայտվել է այն շատ ազդեցիկ մարդկանց դեմքերը, ովքեր դեռևս 2015 թվականից ուրեմն ստեղծել են այս կորոնավիրուսի անվան տակ ուրեմն չարիկը, որը պիտի իրականացնեն 2020 թվականին։ Ինչի եմ ասում պիտի իրականացնեն, որովհետև սա էլ չի իրականացվելու, սա ավելի դաժան և սարսափելի ծրագիր էր, քանց մենք կարծում ենք։ Դուք պատկերացնում եք, 18 ամիս ժողովուրդը պիտի լինեին այսպես տների մեջ ուղղակի հոգեկան հիվանդների նման ապրող։ Սա սարսափելի բան է, բայց ի ուրախություն բոլորիս ես ամեն ինչն արդեն անցյալում է, դա նորից եմ կրկնում, մեկ-երկու օր հետո դուք կտեսնեք ձեր սեփական աչքերով այս ինչ որ ես ասում եմ։ Ուրեմն Թրամփի հրամանով սարեցվել է այդ շատ ազդեցիկ ուրեմն մարդու բոլոր հաշիվները, մուտքերը և ելքերը, ուրեմն բոլոր ուղություններով ֆինանսավորումը դադարեցված է, հազարավոր ձերբակալություններ է տեղի ունենում Միացյալ Նահանգներում և Եվրոպայի ամբողջ տարածքով մեկ, ամենաշատ ձերբակալությունները տեղի ունենում Իտալիայում, մասնավորապես Վատիկանում, որովհետև մեր շատ մեծ տարիքով մարդը ինքն էլ է ներգրաված այս հրեշավոր ծրագրի ուրեմն կեղտոտ գործերի մեջ։ Եվ իհարկե ԱՄՆ-ի նախագահի ուրեմն հրամանով շուտով տնտեսությունը կսկսի նոր թափ հավաքել, փուլ առ փուլ, և մոտ ժամանակներս մենք կտեսնենք արդեն Միացյալ Նահանգների սահմանների բացումը։ Մենք բոլորը շատ լավ գիտենք, որ տապալվելով Միացյալ Նահանգները ուղղակի կտապալվի երկրակնդի հալալ կեսը։ Սիրելիներս, այս պահից սկսած ես իմ մտքից և իմ շուրթերից ընդմիշտ հեռացնում եմ կորոնավիրուս բառը և միաժամանակ հորդորում եմ բոլորիս նստենք տանը, պահպանենք մեր հիգենայի կանոնները և չխոչընդոտենք արտակարգ դրության սահմանված կանոնները։ Եկեք չմոռանանք, որ մենք աշխարհի թիվ մեկ պետությունն ենք, ով քրիստոնեությունը
Aracina ancam vorbesc pe tacan căron în tuneți aia stani ara petuțiune. Men havadația azgen, men chiravuc ciune în cotărvel, men pai caroc jovăvurteng, ef ciune în vah. Chiar cum vădam că meset havasa la bune, vahă, mere întruțiune. Pe ce voci fi baniți vahenă? Eve să amenice caroveng, șetche, el cât atareng, mine vah. Մենք հզոր ազգ ենք, մենք տոգուն ազգ ենք եւ մենք ուժեղ ենք մեր միասնությունով։ Մենք գիտենք, որ մայիս ամիսը հաղթանակների ամիս է, մենք ունենք Երատոն եւ Հայաստանի Հանրապետության հեղափոխությունը մեզ եւս նվիրեց 1 տոն եւ դարձավ 4 տոն։ Եվ վստահ կասեմ, որ այս ամեն ինչը ավարտվելուց հետո մենք մայիս ամսին դուրս ենք գալու փողոց եւ տոնելու ենք 5-րդ հաղթանակը ընդդեմ չարիքի։ Սիրում եմ բոլորիդ, հպարտ եմ, որ հայ եմ, կրկնակի հպարտ եմ, որ գյումրեցի եմ։ Խաղաղություն ամենեցուն, բարին ընդ ձեզ։ Չէ, վերջացա։